Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Այդ աշխատանքի մեջ դու չկաս։ Դու եթե մի անգամ գոնե մասնագետ չես ուղարկել, մեկ շաբաթյա ինքը ինչ որ դիրքորոշում ունենա, տեսնի, հասկանա ինչի մասնախոսքը, նոր օրենք փոխես, ինչի մասնախոսքը։ Դուք ձեզ հարմար օրենքով փոխում եք ու հարմարեցնում եք, որ ազգը պետք է այդպես առաջ գնա ու երկիրը աճի դրանով։ Եվ դա մեկ ոլորտ չի, մեկ ոլորտի մասին չի։ Խոսքս հենց կշերքների մասին, հա? Կշերքի լիցենզավորում։ Ես ոսկու շուկան եմ ներկայացնում, կշերքի լիցենզավորման համար 12,000 դրամ գումար ա ուզում։ Մի հատ էսպես թուղթ խփելու համար։ Եվ իմ ամենալավ աշխատող կշերքը, որը արժի 20,000, 30,000 դրամանոց, լրիվ մաքուր ցույց տվող կշերքը, ինքը չի ընդունում, ընդունում ա, այսպես ինքը որ բերել ա, ուզում ա պետք ա ռեալիզացնի 2700 դրամանոց կշերք, որ միացնում ես ու սխալ ա կշռում։ Այսինքն ես խաբեմ հաճախորդին, հա ինչա թե քո, դու պետք ա այդ կշերքները ռեալիզացնես, այսինքն մեկ տեղ չի խնդիրը։ Ազգովի ընդհանուր խնդիր ա, ժողովուրդ ջան։ Դե բա չկա, բա իհարկե չկա, չակերտավոր չկա։ Ուղղակի լրիվ կոռուպցիա է, լրիվ։ Քնից արթնանում ես, կոռուպցիա, չքնած, բոլորը կոռուպցիա է։ Չգիտես որտեղից, որ անկյունից բերես, որ այդ կոռուպցիայից գոնե մի հատ կտարը դուրս գա, օտարը դուրս գա։ Հնարավորինս բոլոր կետերում կոռուպցիա է, հարգելիս, բոլոր տեղերում, խանութներում, բոլոր, բոլոր։ Այսինքն բերում են նրան, որ դու չես կարող արդարացի, ազնիվ, քո տեսակով դու աշխատանքի մեջ լինես, հա։ Պետք է անպայման իրանք տանեն նրան, որ դու ինչ-որ մի բան անես, եւ պետությունը նրա պետք է հենց ղեկավարը այնպես լինի, որ դու ուզենաս իր մոտ գնաս հաջորդիվ լավ քայլեր անելու համար։ Ոչ թե գաս այստեղ կանգնես, ես իմ աշխատանքի չի պետք այսօր թողնեմ, առանց էն էլ աշխատանքը իջել է արդեն 1% էլ չկա աշխատանք։ Առևտրի բնագավառը լրիվ մինուսով է, լրիվ, լրիվ մինուսով վիճակ է։ Ես դրա համար ասում եմ, թող բերեն իրանց այդ լավ, որ մինիմում աշխատավարձ իրանց գիտեք, որ միլիոներից վերև է, ու չգիտես ինչի համար, ազգային ժողովում որ նստեն հեռախոսի մեջ խաղան, հա, թող գան մի հատ ամեն մեկի հնարավորինս տեսնեն բանկային խնդիրները իրանց։ Սովորական միջին ապրող մարդիկ ենք։ Մեր խնդիրներով, մեր պրոբլեմներով, վարկերով, տոկոսներով հազիվ օրվա հացի հասցնող մարդիկ։ Ինչ են ուզում մեր ժողովրդից։ Ուզում ենք հասկանանք։ Իրանք կգան մեր տեղը մի ամիս, ապրեն այն վիճակով, որ մենք ենք ապրում, ու հասկանան մի հատ մեր վիճակը, ինչի մասնախոսքը։ Հա? Հագած կապած իրանց աթոռներից չեն իջնում, որ մի հատ իջնեն ներքև, տեսնեն ինչի մասին է խոսքը, էս ժողովուրդը որ եկել է, ինչ ա ուզում։ Մի հոգի չի, երկու հոգի չի, որ ասես, լավ, էսքան ժողովուրդը ինչ ա ուզում։ Ուրեմն ինչ-որ մի լուրջ բան կա, չէ, որ ուզում ա։ Չէ, դուրս ա գալիս, որ իրանք թքած ունեն։ Հիմա ստորագրությունների մասին դուք կասեք, ստորագրությունների ինչ Ստորագրությունները անհատ ձեռներեցի ՀՎՀ կոդով, այսինքն սովորական չենք անցել այսպես ասենք, որ խնդրեմ հատ կստորագրես, ոչ, անհատ ձեռներեցների ՀՎՀ կոդով, անուն ազգանուն ստորագրություն, ամսաթվով ստորագրություններ են, որ հասկանան, որ բոլորն էլ դեմ են դրան։ Ես հիմա ցավում եմ ուղղակի ժողովրդի վրա եմ, ճիշտ ասած, հիմա նյարդենանում, որ այսօր քիչ ենք, որովհետև, հա, մի քիչ պաշտպանողական բան կա, որ իրանք էլ են հիասթափվում, տեսակ կա, որ չի հիասթափվում, մեր տեսակը, պայքարող տեսակը, դուք երևի տեսած կլինեք, որ լիքը եթերներում հենց մենք ուզում ենք, հա, լավ, իրանց տեղ ներկայացնենք, հա, իհարկե, բայց կարելի է, երբ որ դու նույնիսկ եթե չես խոսում, ասենք, չունես այդ հնարավորությունը խոսելու, գոնե պետքա ներկա լինես, որ լրացնես այդ բողոքի ակցիան,